Հայաստանի 1000 խոշոր հարկոճարողների ցանկում 2024 թվականի հունվար-սեպտեմբերի տվյալներով 19-րդ հորիզոնականը զբաղեցնում է բանկային ոլորտում գործունեություն իրականացնող Ինեկո Բանկ Փակբաժնետ իրական ընկերությունը։ 9 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 9,506,323,000 դրամ հարկեր և տուրքեր, մասնավորապես 9,247,926,000 դրամ հարկերի գծով է վճարել 258,397,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 5,910,237,000 դրամ շահութ հարկի գծով է վճարել, 2,955,115,000 դրամ եկամտային հարկի գծով, 114,094,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 526,878,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջեով։